Այսօրվա խոսքը, սիրելի ժողովուրդ, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, այսպես եմ վերնագրել, վնասակար մոռացկոտություն, վնասակար մոռացկոտություն։ Իհարկե բնական է, եթե մոռանալ, ապա դա հիշողության հետ է կապվում, դրա համար ես մի փոքր դրա մասին խոսեմ։ Նախ տեսնում ենք, Աստված է մարդուն արարել, եւ Աստված մարդուն արարել է հիշողությամբ, այսպես ասած, կարողությամբ։ Այսինքն հիշողությունը դա մի հնարավորություն է, միջոց է, կարողություն է մարդու մեջ, որ Աստված ստեղծել է, որ մարդը կարողանա իր ունեցած անհրաժեշտ, օգտակար ինֆորմացիան կուտակի իր մեջ, պահեստի նման, պահեստավորի, և որպիսի տեղ եկած ժամանակ, անհրաժեշտության դեպքում, ապագայում, ինքը իր ունեցած ինֆորմացիան կարողանա վերցնի և օգտագործի, կարելի է այսպես ասել, ինչ որտեղ։ Եվ տեսնում ենք, որ մարդը բնական է, հիշողությունը մարդուց անկախ չի, մարդը իր ընտրությամբ է հիշում շատ բաներ, այսինքն բաներ կա, հենց ինքը մարդը տեսնում է, լսում է և սենց ասած չի էլ ուզում դրանք հիշել և արագ մոռանում է, բայց բաներ կան, որ երբ որ տեսնում է, որ դա իր համար կարևոր է, անհրաժեշտ է, պետքական է, նա աշխատում է, ջանք է անում, որպեսզի այն ինչ որ լսեց, տեսավ, պահպանի իր մեջ, որովհետև դրանք թանկ ինֆորմացիաներ են, դրանք կարևոր բաներ են, որ իր կյանքի մեջ շատ անհրաժեշտ է, որ դրանք անպայման ինքը հիշի և տեղ եկած ժամանակ դրանք օգտագործի։ Այո, մարդը այդտեղ դեր է կատարում։ Ճիշտ է, մենք շատ հաճախ մեր հիշողությունից բողոքում ենք, որ ահա այս բանը մոռացանք, այն բանը մոռացանք, մոռացկոտ ենք դառել, այսինքն դա կախված է որոշակի կարգով, ճիշտ է, մեր ֆիզիոլոգիական, սենց ասած, ինչ-որ երևույթներից, պրոցեսներից, որ մեր մարմնի մեջ կատարվում է, այրան շրջանառություն, տարիքը, չափը, ասենք, մեծությունը տարիքի և այլը, թթվածնի մատակարարում գուցե ուղեղին, որտեղ դա կախված է նաև ուղեղի հետ ֆիզիոլոգիական, բայց նաև, ասեմ ձեզ, հիշողությունը կապված է նաև հետևյալ իրողությունից, իրականության մեջ մարդը ինչը, որ թանկ է իր համար, արժեքավոր, այն ինչ, որ իրա սրտին կպնում է, այլ ինչ, որ իրան, սենց ասած, հոգս է, ցավ է, կամ ուրախություն է, կամ սենց ասած մտահոգություն է, և այլ, այսինքն այն ինչ, որ իրա ապրումների հետ են կապված, իրա կյանքի հետ են կապված, և իրա մոտ դրա պատճառով կարևորված է այդ ինֆորմացիան, դրանք մարդը շատ է, երկար է, հիշում է, այսպես է, և մենք այսպես ենք տեսնում, օրինակի համար Աստծո խոսքը և Աստծո գործերը շատ կարևոր են մարդու համար, շատ-շատ կարևոր են, Աստված, հիշեք, մեզ իր Սուրբ Հոգով առաջնորդում է և բացում է իր խոսքը, բայց չի բացում միայն այդ պահի համար, որ դու այդ պահին վերցնես իր խոսքը և օգտագործես և օրինակ չմեղանչես կամ ճիշտ քայլ կատարես, արդար վարմունք ունենաս, այլ նաև դա քո ամբողջ կյանքի համար է, այսինքն դա պիտի դու կուտակես քո մոտ հիշողությանդ մեջ և կուտակելը ժամանակի մեջ էլ անընդհատ օգտագործես։ Աստված գործեր է անում մեր կյանքում, որ մենք տեսնում ենք, անձամբ մեր կյանքում, մեր շրջապատի մեջ տեսնում ենք հրաշքներ, նշաններ, զորություններ, փրկություններ, շատ բան ենք տեսնում, կենդանի Աստծո, կենդանի գործ, և մենք տեսնում ենք դրանք հենց այնպես, սենց ասած, ուղղակի չի անում Աստված, առաջերտին դա անում է, որովհետև դրա կարիքը առաջանում է, դու դժվարության մեջ ես, կանչում ես տիրոջ, և Տերը քեզ արձագանքում է, պատասխանում է և հանում է քո դժվարությունից, դու հիվանդության մեջ ես, քեզ բժշկում է, դու մխիթարության կարիք ունես, քեզ մխիթարում է ինչ-որ ճանապարով, և այլը, բազմաթիվ հրաշք նշանները կատարում Աստված, գործեր, բայց սա անում է ոչ միայն, որպեսզի այդ պահին քո կարիքը ինքը բավարարի, այսինքն քո այդ հարցը հարցին լուծում տա, և դու միայն այդ պահով ուրախանաս, ով մարդ, դա տալիս է քո հիշողության մեջ պահելու համար, քո մեջ պահելու համար, որ դու քո ամբողջ կյանքում հիշես, թե Աստված ով է, դու Աստված ինչ գործերի տեր է, և այդ քո հիշողության համեմատ էլ ժամանակի մեջ կարիքի դեպքում դա հիշելով ճիշտ վարվես, ճիշտ խոսես, ճիշտ քայլ կատարես, քո հիշողությունը քեզ օգնելու է դրա մեջ։ Իհարկե դա նորից եմ ասում, գալիս է առաջերտին սրանից, մարդը
տվյալ ինֆորմացիան ինչպես է գնահատում։ Տերը, երբ որ խոսում էր իր խոսքերի մասին, տեղ կար ասում էր մարգարիտները, չէ, օրինակ, խոզեր առաջ շաղմի տվեք, չէ։ Այսինքն դրանք թանկարժեք բաներ են, դրանք ինֆորմացիաներ են, որ կյանք ունեն իրանց մեջ, փրկություն ունեն իրանց մեջ, դրանք ապահովություն են բերում մարդու կյանքում, դրանք առողջություն են բերում մարդու կյանքում, բայց եթե մարդը դա չգնահատի, կլսի ու շուտ էլ կմոռանա, կիմանա ու հետո կմոռանա, չի պահի դրամ այդ իրա մեջ, և շատ փորձությունների ու վնասակար վիճակների մեջ կընկնի միայն այն պատճառով, որ չի պահել, մոռացել է և այլ ինֆորմացիայով, այլ առաջնորդությունով է վարվում։ Առակների մեջ Տեր ասում էր, մի մարդ չէ, գամարքարիտ էր ման գալիս, մյուսի համար ասում է, գանձ գտավ, չէ, և դրանք բոլորը Աստծո խոսքի հետ կապված բաներ են, այդպես է։ Եթե պետք է Աստծո խոսքերը և Աստծո գործերը, ճանաչողություն տվող գործերը, մեզ համար գանձ էլ լինեն, դրանք պիտի բաներ լինեն, որ մենք պիտի որոշենք չմոռանանք, երբեք չմոռանանք։ Երբ որ դրանք քո սրտի մեջ կպնում գանձեր են, ասենց ասած թանկարժեք բաներ են, շուտ չես մոռանա։ Բայց երբ որ մարդը աստիճանաբար կարծես, թե չգիտեմ, հպարտանալու պատճառով կլինի, թե այլ պատճառով կլինի, որ մարդ համար այդ արժեքները կարծես, թե փոքրանում են, շուտով մոռանում էլ անա։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ ձեզ Սուրբ գրքից Մաթեոս ավետարան 6-րդ գլուխ 21-րդ խոսքը, որ այսպիսի բան ասես Տերը, ասես, որովհետև ինչտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ կլինի ձեր սիրտը, տեսեք, այսինքն ես նշանակում, որտեղ ինչ բանը ձգո համար գանձ է, հնարավոր չի քո սիրտը ընդեղ չլինի, հնարավոր չի դու դրա վրա չմտածես, հնարավոր չի քո սիրտը քեզ չքաշի ու հիշեսնի դա, դրա մասին քո սրտի մեջ չխոսաս, դրա վրա չուրախանաս կամ գուցե դրա վրա չտխրես, հետաքրքիր է, բաներ կան, այսինքն Աստված մեզ ուզում է, որպեսզի մենք ոչ միայն մեր մտքի մեջ պահենք Աստծո խոսքը, այլ սրտով դրան կանենք, սրտով իմանանք, այդպես է գրված շատ տեղերում, ասում է սրտով իմացան, դարձ եկան և ես նրանց բժշկեցի, կամ չիմացան, դրա համար դարձ եկան և նրանց բժշկեցի, այսպես է։ Եվ ասենք տեսնում ենք, որ իրականության մեջ, ժողովուրդ ջան, մենք պետք է ուշադիր լինենք, այո, այն ինֆորմացիան մենք, որ լսում ենք, ինչպես ենք դա անկալում, դրանց է կախված է, դու հիշողության մեջ երկը պահես, թե չես պահի, կմնա, թե չի մնա, մանավանդ, որ շատ տեղերում չարը հատուկ աշխատանք է տանում, իր աշխատանքը սա է, որպեսզի այն ինչ-որ քո գանձն ա դառել, հարստությունն ա դառել, Աստծո խոսք, Աստծո գործ, որ դու տեսել ես Աստծո հայտնություն, նա աշխատանք է սա, դրա փոխարեն ուրիշ արժեքներ քո կյանքում բարձրանան, և դու այն մյուս արժեքները, այդ կարևոր արժեքները նսեմանան, որ նսեմանան կմոռացվեն էլ։ Օրինակ, մարդը մեկ էլ տեսնում ես, լավ է իր ընթացքը, լավ է, սենց նվիրվում է, առաջ ընթացունի հոգևոր կյանքում, ջերմեռանց սենց վարմունքի մեջ, մեկ էլ տեսնում ես, տարվեց ինչ-որ բիզնեսով կլինի, ինչ-որ հոգսով կլինի, ինչ-որ խնդրով կլինի, տարել է իր սիրտը էտի։ Արդեն իր սիրտը դրա, ոնց որ սրտի համար կարևոր արժեքավոր բաներ դրանք են դարել, նա արդեն քիչ է մտածում է նախորդ իր հոգևոր արժեքների վրա, և աշճանաբար տենում ես, իր կյանքում էտի էապես սկսում է արտահայտվել, նա որ պիտի ուշք ու միտքը, որ ասում ասում քո Տեր ասում պաշտես ամբոս սրտով, մտքով, հոգով, զորությամբ, տենում ես, որ ուշք ու միտքը պիտի լիներ Աստծո խոսքի վրա, չէ, ուրիշ բանի վրա, իրա հոգսնա, իրա անանգստությունն, իրա դժվարությունն, այդ է իր համար գանձ դառը, իրա երեխենա գուցե, որ պետք է պսակի օրինակը, այն մի խնդիրն է, այն մի հարցնա, ամեն ինչ իրա տեղում պիտի լինի, բայց մենք ճիշտ արժեքավորում պիտի տանք, և տեսնում ես, մարդը արդեն հոգևոր կյանքի մեջ սկսում է տկարություններ, թուլություններ, անգամ մեղանչում է, սկսում է մեղանչել, մոռացել է Աստծո խոսքը, դուրս է եկել սրտից, որ սրտով ընդունելը շատ կարևոր է, ես օրինակ, որ տեսել եմ, էլի, ասենք, քարոզներ կան, զարմանում եմ իրոք, զարմացել եմ, բայց հետո հասկացել եմ, քարոզներ կան, որ կաղա ես մոտարապես, օրինակ, մի 30 տարի առաջ լսացել եմ, լավ, մի 28-25 տարի առաջ լսացել եմ, այդ քարոզը ես, որ հիմա ասեմ պատմի, կպատմեմ, այսինքն, կպել է, ընենց է, կպես սրտից, որ դուրս չի գալիս, ասես,
բանար է։ Կամ շատ ժամանակ մարդուն ասում են, օրինակ, որ ուղղակի հասկացնելու համար, որ սրտի վիճակը կարևոր է ինֆորմացիա պահելու համար։ Մարդը ասում է, սրտիդ մոտիկ մի ընդունի, չէ՞, ես բան են ասում։ Այսինքն սրտի մոտիկ ընդունող մարդը շուտ չի մոռանում, այդպես չի։ Իրա սրտի մեջ համտեղ, իրա անհանգստությունը, հոգսը կամ իրա ուրախությունն է դարել։ Մի բան կա, որ պետք չի մոտիկ ընդունել, որ դեն չդառնա, որտեղ է անհանգստացնում, ասում են սրտի մոտիկ մի ընդունի։ Գիտեմ, որ սրտին մոտիկ ընդունես, պետք է երկար հիշի, իսկ այդ հիշողությունն էլ գուցե հաճելի հիշողություն չի, անհանգստացողը դրա համար ասում են այդպես եղի։ Այսինքն շատ կարևոր է, ժողովուրդ ջան, սրտում պահելը, մտածել ու սրտում պահելը։ Ոչ թե տեսանք, օգտվեցինք, սրտումս չպահեցի, մի առժամանակ հետո ոնց որ իմ չի կատարվի, այդտենց օրինակներ ես գբերեմ։ Բայց օրինակ դրական օրինակներից ես կուզեմ ձեզ հիշեցնել, օրինակ հենց Հուկաս ավետարան երկրորդ գլխում ներկայացվում է Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդի հետ կապված Մարիամի մոտեցումը։ Երբ որ հրեշտակը իրեն հանդիպեց, խոսեց, հետո ծնվեց մանուկ Հիսուսը, ինքը շատ բաներ տեսավ ու լսեց, հետո եկան հովիվները, գրվածա, երկրպագեցին, պատմեցին նրանց, թե իրանք ինչ հայտնություն առան, որ եկան հասան ստեղ և որպեսի երկրպագեն մանուկ Հիսուսին ծնված երեխային, և ինչ է գրված երկրորդ գլուխ 19-ը խոսքում, ասում է, իսկ Մարիամ այս բոլոր բաները պահում էր և իր սրտում մտածում էր, տեսնում եք, ինքը պահում էր, ջանք էր անում, աշխատանք էր կատարում իր վրա, որ հանկարծ չմոռանա։ Հիշի դրանք, իր սրտում պահում էր, մեկ ուրիշ տեղ նույն գլխուի 2:51-ում նույն խոսն ասում, որ Հիսուս արդեն ահագին, ասում է, 12 տարեկան էր, և նրանք Երուսաղեմ գնացին, հիշում եք, նրանք կորցրեցին մանուկ Հիսուսին, հետո եկան հետ տաճարում գտան բաների հետ, քահանաների, դպիրների հետ խոսելիս մեծ իմաստությունով նրանք էլ զարմացած էին, և երբ որ բաներ խոսեցին, ասում են նրանից հետո ինչ է խոսում, 51-րդ խոսքում ասում է, և նա նրանց հետ իջավ, Հիսուսի մասին էր խոսքը, գնաց Նազարետ, և նրանց հետ, նրանց հնազանդ էր, և նրա մայրը այս բոլոր բաները պահում էր իր սրտում, այս բոլոր բաները պահում էր իր սրտում, սրանք կարևոր թանկ ինֆորմացիաներ էին, որ ինքը մտածում էր, որ և սրանց վրա ուշադրություն է դարձնում, և գուցե ժամանակ առ ժամանակ իր համար վերիշում էր, կրկնում էր, թարմացնում էր, որ այո, հանկարծ նրանք մտքից չգնան, և հետաքրքիր է, անցել էր այդ օրերից, ասենք օրինակի համար, բազմաթիվ տարիներ, 30 քանի տարեկան էր, որ Տեր Հիսուս Քրիստոսը սկսեց գործը, 30-ի մոտ, և Կանայի հարսանիքում հիշում եք, չէ՞ ինչ կատարվեց, Հիսուսը այդ ընթացքում Սուրբ Գիրքը ասում է, ոչ մի հրաշք նշան երկրի վրա չէր արել, Մարիամ ինչ որ տեսել էր, լսել է, դա իր այդ տեսած լսածներն էր, ոչ թե մի հրաշք ու նշան էր Հիսուսը արել, և ավելի բաներ, որ ինքը ավելի, չէ, այդ եղածը, բայց այդքան տարիներ անցնելուց հետո ինքը գիտեր ումն է լուս աշխարհ բերե, և գիտեր ով է Քրիստոսը, ինքը երբեք չի կասկածել ու չի երկմտել տիրոջ վրա, տեղեր կա ինչ-որ բաներից կախված ասում են իբր թե չէ, դեղ սխալ է մեկնաբանվում, նա երբեք չի կասկածել, նա հիշում էր, իր սրտում ինչ-որ պահել էր, իր սրտում է, այսինքն այդ թանկագին բաներ էին, կարևոր բաներ էին, ինֆորմացիաներ, և դա ինքը հենց այդ, տեսնում եք, Կանայի հարսանիքում, ասում է, գինին վերջացավ, եկան ասեցին Մարիամին, գինին վերջացել է, նու, ովքեր կուզեն կարդան այդ հատվածը, ես հատվածի տեղը կարամ ասեմ, Հովանու 2-րդ գլուխ 1-11 համարները, և ասին գինին վերջացել է, և Մարիամը ասեց Հիսուսին ուղեց այդ աշխաբաներին, ծառաներին դեպի Հիսուս ուղեց, ասեց գնացեք ինչ որ կասի այն արեք, այսինքն ինքը այդ հարցը կարա լուծի, և հիշում եք, առաջի հրաշքը դա կատարեց Կանայում հարսանիքի ժամանակ, երբ որ ջուրը գինի դարձրեց Հիսուսը, բայց դա նայում եք Մարիամի համոզվածությունը, Մարիամի վստահությունը, Մարիամը չթուլացավ իր ճանաչողության, իր հիշողության մեջ, որովհետև այդ ամեն ինչի վրա ինքը մտածել էր և իր մեջ խորը արմատ էր դրած և խորը համոզմունք էր ստեղծել, սրտում էր պահում, այնպես էլ դա պատահական չի, բայց հետաքրքիր է օրինակի համար հակառակ օրինակ, եթե դիտարկենք, աշակերտները, տիրոջ աշակերտները, չէ՞, այդքան հրաշք, այդքան նշան, շատ բաներ տեսան, բայց տեն մեզ մեկ-մեկ անենց էին, նենց բաների վրա էին, ոնց որ Տեր ասում է, շուտ մոռացկոտ դառաք, օրինակ, հացը բազմացրել էր, հիշում եք, հացը բազմացրել նոր էր, օրերի ժամերի հարց էր, որ հաց էր բազմացրել, 5000-ի և այլը, շատերին կերակրել էր, Տեր ասում էր, դառավ
ինչ որ արդյոք ասես զգուշ եղեք փարիսեսների խմորից, իրենք մտածեցին հաց քիչ ենք վերցրել, կարողա դրա համար է Տերը ասում։ Դե խմոր կապեցին հացի հետ, հետո ասեցին հաց քիչ ենք վերցրել, կարողա Տերը դրա համար է, հացի հոգս է քաշում։ Տերը ջղայնացավ, ասեց, բան եք արել, սենց ասաց, թմրած եք, ու ոնց որ ասես չեք կարում դրա համար մտածեք, չեք կարում ճիշտ կողմնորոշվեք, բա այսքան հաց է, այսքան հազարների կերակրեցի, այսքան հացով էլ, այսքան հազարների, շուտ մոռացաք, որ հացը իմ համար խնդիր չի, ես հացի համար չեմ անհանգստանա, այլ ուրիշ բան նկատի ունեմ, բայց իրենք մոռացան, ոնց որ լսածը տեսած չլեն, լսած չլեն, Տերեք բազմաթիվ անգամ հիշում եք, բազմաթիվ անգամ խոսեց իր մեռնելու հարություն առնելու մասին, բայց նրանք մոռացան, մի կում էին դրա այդ ինֆորմացիան, չէին ընդունես սրտով, հավատքով իրան սրտերի մեջ, և հետի որպես ճշմարտություն թանկագին բան պահել, չէ, եվ որ Տերը մեռավ, նրանք հուսահատ թևաթափ մնացին, կարելի ասել, մինչև որ Տերը հայտնապես նրանց չերևաց ու նրանց չհանդիմանեց իրանց անհավատության համար, նրանք մեկը չհիշեց, որ Տերը բազմաթիվ անգամ ասեց, ես հա, գնալու եմ Երուսաղեմ, մատնվելու եմ քահանաներից, հեթանոսների ձեռքը, և նրանք ինձ մահվան են մատնելու, բայց երրորդ օրը հարություն պիտի առնեմ։ Քանի տեղ ասեց, ինչքան մոտենում են Երուսաղեմ, այնքան բաներ ասում, Տերը ասում էր։ Հետաքրքիր է, օրինակ Պետրոսի վկայությունը, 2 Պետրոս 1:12-19-ում, կուզեմ կարդամ ձեզ համար, որ Պետրոս առաքյալը նաև կարևոր վկայություններ ուներ, որ Տերը ցույց էր տվել հայտնություն, որ ինքը իր ամբողջ կյանքում պահում էր, մտածել էր սրա վրա, պահում էր և վկայություն էր տալիս էր, իր համար էր կարևոր, ուրիշներին էլ էր վկայում դա, և դա գրված է 2 Պետրոս 1:12-19-ում, ասում է, ուստի ես զանցարու չեմ լինի, ձեզ հիշեցնելու սրանց համար, թե գիտեք և հաստատված եք ես ներկա ճշմարտությունը, և իրավունք եմ համարում, որ քանի որ այս վրանի մեջ եմ, զարթնացնեմ ձեզ հիշեցնելով, գիտեմ, որ շուտով պիտի ինձանից հանեմ իմ այս վրանը, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձ, ուրեմն Տերը հայտնել է, որ շուտով պիտի վերցնի Պետրոսին, բայց ինչ էր ինքը անում ասում, բայց ջանք քել կանեմ, որ միշտ կարողանակ իմ աշխարից դուրս գալուց հետո այս բաները հիշել, աշխատանք էր տանում, որ հիշեին, որովհետև մենք ոչ թե վարդապետության հնարված առասպելների ետևից գնալով ցույց տվեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը, այլ ականատես լինելով նրա մեծափառությանը, որովհետև նա Հայր Աստվածանից պատի և փառք առավ, երբ որ այն մեծավայրության փառքից այնպիսի ձայն եկավ նրան, թե դա է իմ սիրելի որդին, որին ես հավալել եմ, և այն ձայնը մենք լսեցինք երկնքից եկած, երբ որ նրա հետ այն Սուրբ Սարումն էինք, և մարգարեական ավելի հաստատ խոսք ունենք, որ եթե նրան մտիկ տանք, լավ կանենք, ինչպես մի ճրակի, որ լույս է տալիս մութ տեղը, մինչև որ ցերեկը լուսանա և լուսաբերը ծակի ձեր սրտերում։ Այս ասում, մենք, որ ձեզ ներկայացեցինք Քրիստոսին մասին, նրա զորության, նրա գալուստի հետ կապված, ոչ թե առասպելների ետևից գնալով ինչ-որ վարդապետներ հնարեցին, վարդապետություններ նայցինք, ինչ ասում, ասում եմ, մենք անձամ տեսանք նրա մեծափառությունը, այն Սարիմ, հիշում եք, չէ, այլակերպության լեռան վրա, որ երկնքից վկայություն առան նրան, տեսան Տիրոջը այլակերպված, սրա մասն էր խոսքը, և ասում եմ, բացի դրանից խոսքն էլ ունենք, Սուրբ Հոգու խոսքը ունենք, գրվածքը ունենք, որը հաստատում է այս իրողությունը, այսինքն իրանք մի բան, կարևոր բան տեսան և իրանց սրտում պահում էին, և վկայություն էին տալիս, չէին մոռանում, և իրականության մեջ ես է, ժողովուրդ ջան, ձեզ պիտի մի բան ասեմ, որ այո, մեր ոնց որ ասած մոռանալու շատ տեղերը, մոռանալու պատճառը ոչ թե ֆիզիկական է, մարմնից եկած, այլ հենց մեր վերաբերմունքից է դա գալիս, տեղեր կա, բան չունեմ ասելու, գուցե ինչ-որ մի բաներ ֆիզիկական կարողությունից եկած մեռածկոտություն ստեղծի, բայց հիմնականում մեն ինչ-որ թանկ է, կարևորը, արժեքավորը, սրտումդ մտնում ես, մտածում ես դրա վրա, ընդունել ես դա քո համար որպես հարստություն, ասում եմ, որտեղ որ քո հանձն ու հարստությունը կլինի, այնտեղ քո սիրտը կլինի, սիրտը չի կարա քո գանձից հարստությունից ուրիշ տեղ էլ լինի, երբ որ Տեր Հիսուս Աստված օրինակ հին ուխտում խոսում է բանի Իսրայելի հետ, Եսայի 49:14-16-ում, չեմ կարդալ, կարող եք կարդալ, ասում է, ով Իսրայել, ասում է, անգամ եթե, ասենք, մանուկ երեխայի, նոր ծնված երեխայի, ծննդկան երեխայի, ասենք,
երեխային իր մայրը մոռանա, ես քեզ չեմ մոռանա։ Դու իմ աչքի առաջին քո պարիսպները, քո ամեն ինչը ոնց որ նկարագրված ես, ուշադրության կենտրոնում ես։ Ինչ է այս օրինակով ինքը ցույց տալու իր ուշադիր լինելը եւ չմոռանալը իր ժողովրդի հետ կապված։ Որովհետեւ գիտեք, երեխան շատ կարևոր թանկ չէ, բանը, անձնավորությունը, թեկուզ փուճուր, բայց նա ամենքի ուշադրության կենտրոնում են։ Հնարավոր չի հիմնականում, որ մայրը իր երեխան մոռանա, օրինակ մեր կոր մոռանա, կերակուր չտա։ Կամ պատես մոռանա, գնա մեկ էլ հիշի, վայ, ես երեխան թողել եմ օրինակի համար, հեսա ես իմ քանի ժամ, պատես բան չկա, իր ուշքու միտքը իր երեխինը, իր փուճուրն է։ Ասում եմ, եթե անգամ, այսինքն ինչի՞ է այդտեղ ներկայացում այդ ձևով մոռացկոտության կամ հիշողության արծա, այ որտեղ որ մարդու սիրտն է, գանձն է, հարստությունն է, կարևորությունն է, այնտեղ էլ նաև իր հիշողությունն է, ասենք ասեմ։ Տերն էլ էս ասում, եթե այդ դրանից առավել ես ձեզ հիշում եմ մի վարկյան էլ դուք իմ աչքի առաջից չեք հեռանում, այնինչ չի, որ մեկ ասի, Տերը ինձ մոռացել է, Տերը ինձ չի հիշում, Տերը տիրոջ առաջ աչքից ես անտեսված եմ, այդպես բան գոյություն չունի, ասում է։ Որովհետև ինչի համար, որովհետև մենք թանկ ենք տիրոջ համար, այս սրա համար, իր սիրտը մեր հետ է։ Մարդիկ կան, չէ, որ օրինակի համար մեկ էլ տարվում են, ասենք երիտասարդա ինչ-որ աղջկա վրա, սենց ոնց որ ասում ես սիրահարված են, ուշքու միտքը ընդեղ է, ուրիշ ոչ մի տեղ չի, իր մտածմունքները, խորհուրդները, ամեն ինչ, իր սիրտը տեղ է։ Համենայն դեպս ինչ եմ ուզում ասել, կարևորությունը ծնում է հիշողություն, թեմայի, ինֆորմացիա, անպայման, ստեղծում է հիշողություն, դրա համար դրա վրա մտածենք մենք, գուցե մենք շատ բաներ մեր կյանքում անկարևոր է դառել, դրա համար ենք մոռացել, առաջվա արժեքը չունի, դրա համար ենք մոռանում, ուրեմն ես գիշեր, և ընդհանրապես հենց է, երբ որ այդ խնդիրը առաջանում է, այսինքն մարդը սկսում է կորցնել կարևոր արժեքները և մոռանալ, ինքը արդեն համաստո հետ, համաստո ծառաների հետ, համ սովորական իր շրջապատի միջավայրի հետ կսկսի սխալ վարվել և մեղանչել էլ։ Այդտեղից է շատ ժամանակ ծնվում ապերախտությունը, սենց ասած, երբ որ մարդիկ չեն գնահատում, երեխեք կան, չէ, օրինակի համար, մեկ էլ ծնողին ասում են, «Դո դու ինչ ես արել ինձ համար, որ է մոռացել ես ինչը արել»։ Չես գնահատել, կարևոր չի եղել, այդ իր առած բանը, չարչարանքը քո համար թանկ բան չի եղել, դրա համար էլ մի սենց ես ասում, մոռացել ես ամեն ինչ, հատա դնում հիշեցնում են, ասում են, «Երեսով ես տալի»։ Չէ՞ դենց կա։ Կամ հիշեք օրինակի համար, որ իրոք մարդիկ մոռացան շատ բաներ ու չարության վարվեցին Քրիստոսի, մեր Տեր Իսուս Քրիստոսի հետ, Քրիստոսի ծառաների հետ, հենց տեսեք թեկուզ Քրիստոսի մուտքը Երուսաղեմ ինչպես եղավ։ Գրված է Սուրբ Գրքում, նա սենց ցնծությունով թնդած ամբողջ Երուսաղեմը գրված է։ Ով է գալիս, Հիսուս թագավորն է գալիս, Աստծո ուղարկված թագավորը, հավիտենական թագավորն է գալիս։ Մարդիկ ինչի համար են այսպես ազդված դիմավորում, շատերը նաև սրա համար գրված է, որովհետև նրանք ինչեր Ղազարոսի հարությունն էին տեսել, այդպես ասում ավետաններից մեկում։ Գործ էին տեսել Քրիստոսի կողմից, որ հրաշք էր, աստվածային էր, բայց հետաքրքիր է, ինչ կատարվեց, երբ որ եկավ խաչելության պահը, չկարծեք, թե էդի մի հատ ուրիշ մասա էր, էդի ուրիշ ժողովուրդ էր եկավ պահանջեց խաչելություն, էդ նույն ժողովուրդն էր, իմացեք, մոռացան, իրանց սրտումը տենց ոնց որ ասած չէր դեր բանարը, չպահեցին, որ սա իրանց համար հիմք հանդիսանա, իրանց հետագա քայլերի մեջ այս հիշողությունը օգտագործեն, չօգտագործեցին, մի կողմ դրեցին, այդպես է։ Այլ օրինակներ, շատ օրինակներ կան, ես կուզեմ որոշները հիշեցնեմ, որ մենք այդ սխալի մեջ չենք գնենք, ժողովուրդ ջան, հենց տեսնում ենք Պողոսը Գործակալակիլոս 14-ում Լյուստրա քաղաքում գնաց, խոս, հիշում եք, ասում է, այդ քաղաքի դարպասների մոտ անդամալուց էր նստած, երբ որ նրան Քրիստոսի անունով բժշկություն արեց, վերցրել են այդ ամբողջ ժողովուրդը քաղաքի, ասում են, աստվածները մարմնով մարմին են, հագի իջել են մեր մեջ, Պողոսին ու Բարնաբասին մարմ աստծոտեղ ուզում են երկրպագություն տային ու զոհեր մատուցեն, մինչև որ հազիվ Պողոսը զսպել տվեց, նրանց թույլ չտվեց, բայց եկան ուրիշ չարախոսներ, չարախոսեցին, բամփասեցին, ոնց որ այս մարդիկ հիշողությունից ընդհանրապես գոյություն չուներ էլ այդ հիշողություն իրաց մեջ, չկար,
դրեցին քարկոցելով սպան արեցին, սպանում էին Պողոսին, իրանց թվաց թե սպանել են, հանեցին քաշ-քաշ, գցեցին քաղաքից դուրս, այստենց է գրված, բայց Աստված հարություն տվեց, կարելի ասել հրաշք տվեց, արեց, այսպես մոռացան վրաս, բայց հետաքրքիր է, տեսեք, էսի մի հատ դաս է մեզ համար, ինչը կարա մարդու կյանքում կարևոր հիշողություն ջնջի, կարևոր ինֆորմացիա ջնջի, հիշողությունից հանի, չարախոսությունը, լավ հիշեք, չարախոսները կարան քո կյանքում կարևոր հիշողություններ ջնջեն, այնպիսի հիշողություններ, որոնք ես պիտի պահեին դժվար օրերի մեջ, դու դա հիշելով պիտի ճիշտ վարվեիր Աստծո հետ, Աստծո մարդկանց հետ, ընդհանրապես մարդկանց հետ, կարող է Աստծո մարդի քո հարևանն է, լավությունը արե, շատ բարիքները արե, օրինակի համար ձեռքը մեկն է, կողի տակ կանգնե, մարդիկ գան չարախոսեն, մեկ էլ դու լրի մոռանաս, դնես ելնես այդ մարդու դեմ, մոռացար իր արածներ, այ ապերախտ, բայց ինչ է սի մոռացնել տվեց, սրտիցս հանել տվեց այդ կարևոր ինֆորմացիան, չարախոսություն, ուրեմն զգուշ եղեք չարախոսությունից, ժողովուրդ ջան, մարդը մոռանում է, մեկ էլ սկսում է քայլեր կատարել, եւ շատ ժամանակ խելքիա գալում, ասում է ես էս ինչ արի, բայց չէ որ ես մարդը ես էր արե իմ համար, էն էր արե իմ համար, էն էր արե իմ համար, ես խի սենց արեցի, բայց խի էր արել, որտեղ չարախոսներից էր ազդվել, ստեղ էլ չարախոսներից ազդված արեցին, կամ մեկ ուրիշ տեղ Պողոս առաքյալը գաղատասներին ասում է ես ձեր մոտ որ եղա, ասում է դուք ինձ ոնց որ Քրիստոսին ընդունեք, Քրիստոսի տեղը ինձ դրեցիք, սենց պատիվ տվեցիք, ասում է անգամ իմ մարմնից մեջ տկարություն ունենք, էդ էլ հաշվի չառակ ունեի, ինձ մեծ պատիվ տվեք, իմ խոսքերը տվեցիք, իմ խոսքերը լուրջ ընդունեցիք և ավետարան ընդունեցիք ու մեծ պատիվ տվեք ինձ, ասում է բայց ինչ է, ճիշտ խոսելով ձեզ հիմա թշնամի դառ, ասում է այն ժամանակ եթե հնարներ ձեր աշկերներ կհանեիք ինձի կտայիք, բայց հիմա ինչ է կատարվել, ասում է ես ճիշտ խոսեցի, այսինքն սխալվել էին, մեղանչել էին, ավետարանը ծռվել էր իրանց մեջ, ուրիշ ավետարան էլ, ոչ թե ծռվել, ուրիշ մարդան էլ, Պողոսը հանդիմանում էր իրանց, Պողոսի հանդիմանությունից իրանք նեղվում էին, և Պողոսին արդեն անարգում էին, մոռացել էին, թե ասենք Պողոսը ով էր, ինչ հրաշ զորություններ, նշաններ է կատարվել, և Պողոսը ինչ ավետարան է բերել իրանց մոտ, այսինքն թշնամի էր դառել Պողոսը իրանց համար, նորից ստեղ մի բան, ուշացություն դարձրեք, այո, ինչը կարա մարդկանց նաև թշնամի դարձնի, այն մարդկանց, որոնք կարևոր ինֆորմացիաներ են ստացել, հրաշ նշան, զորություն են տեսել Աստծո և Աստծո ծառայի ձեռով, և մեկ էլ սկսեն թշնամանալ, ինչը հանդիմանությունը, Պողոս ասում է հանդիմանեցի թշնամի դառած ես, հպարտ մարդը էլ մոռանում է օրինակի համար դիմացին իրան ինչեր արե, դիմացինի ձեռով Աստված իրան ինչեր արե, ինչ հայտնություններ է տվել, ինչ տեղերից է փրկել, ինչ կարևոր վարդապետություններ է բացել, որ իր կյանքի համար պետք էին, մոռանում է հպարտը, ինչի, որտեղ իրան հանդիմանել են, հիշողությունից դուրս եկավ ամեն ինչ, ուրشادեր եղեք, սրանք հիշողությունը ջնջելու չարի, ասենց ասած, միջոցներ են, ասենց ասեմ, չենք ասում այդ մարդուն դե բերեք չհանդիմանենք, որ հիշողությունը չկորցնի, ոնց թե, եթե ասում մարդը աստվածաշնչի անմատ պետք է քայլի, ուրեմն պետք է հանդիմանություն լինի, որտեղ աստվածաշնչը հանդիմանության ու խրատի գիրք է նաև, ինչ վերցնենք ամեն ինչ, ջնջենք, սկսենք հակառակվել հանդիմանողներին, հա, բայց ո՞ր մնաց քո հիշողությունը, մարդիկ կային ամբյոնից բազմաթիվ անգամ բազմաթիվ վկաներով վկայում էին, մեր եղբայրները սենց են արե, նենց են արե, վարդապետություն, տարբեր բաներ, կարևոր հարցերի մեջ առաջնորդություն, մեկ էլ հանդիմանվեցին, մեկ էլ դառան թշնամի եղբայրները իրանց, հիշողությունը կորավ, ուշադիր եղեք ժողովուրդ ջան, և շատ աստծո մարդիկ, տեսնում ես, որ այդպես է, Մովսեսի դեմ էին դուրս գալիս մարդիկ, մոռանում են ով է Մովսեսը, Մովսեսի դեմ էր դուրս գալիս Մարիամն ու Ահարոնը, մոռանում էին Մովսեսի ձեռով ինչեր Աստված արի, Աստված, որ հանդիմանես Մարիամին ու Ահարոնին, ես էդ ձեզի ձեզ հետ խոսել եմ, ինքը հիշեցրեց սա, «Տո Մարիամ Ահարոն, ես Մովսեսի հետ դեմ առ դեմ, սենց դեմ առ դեմ եմ խոսում, դուք սա հաշվի չեք առնում ինքով, հելելեք հետը վիճում կռիվ եք անում, մոռացել եք ինքը ով է իմ համար, ումն ես իրան ինչ կոչումի մեջ եմ դրել, դուք ուր եք սես մոտենում»։ Իհարկե մեկը գուցե կարող ասի, բալավ, ենթադրենք ես տեսա, թե կուզ Աստծո ծառայի Աստծո մարդը, մի սխալի մեջ եմ, մի սխալը չասեմ իրան, իրաց խոսքը ասա, ասա ճիշտ է, բայց պետք է դուք միշտ հաշվի առնես, այն ինչ որ քո կյանքում իրա ձեռով եղել է, դրանք հենց ընենց չեն, դրանք հենց էս պահի համար են, որ դու ակնածանքով մոտենաս, երկյուղով մոտենաս, ճիշտ մոտենաս այդ ծառային, մարդիկան ասում են, գալիս են ասում են, դատեք սրան,
Փոխանակ օրինակի համար ես ասեմ, օրինակ, սենց բան կա, սենց բան ենք տեսել, ուզում ենք բացատրություն, ուզում ենք հասկանանք, ինչի ա սենց կամ էսի արդյոք, գուցե դու սխալվել ես, մեղանչել ես, վերջապես այդ մարդու ձեռքով հրաշքներ, զորություններ, նշաններ ա քո կյանքում կատարվել, էսի քո համար պետք է ակնածանք ստեղծի, որ դու վախենալով մոտենաս, այսինքն նկատում ես, չգաս, ասես, դատեք, դու սխալ ես։ Հետաքրքիր ա, դուք հիշում եք, չէ՞, ես ես մասին խոսել եմ, բանում, Ղուկասավետարանում, երկու տեղ խոսում ա երկու Աստծո մարդկանց մասին, այսպես ասեմ, մեր երկուսն էլ նույն հարցն են տալիս, բայց մեկի հարցի պատասխանը պատիժատ էր բանը խոսում, ինչ անունը, հրեշտակը, մեկ ուրիշ տեղ տես բան չի ասեմ, օրհնություն, Զաքարիային, հիշում եք հրեշտակը, Գաբրիելը մոտեցավ, ասես սենց սենց դու որդի կունենաս, չէ, մեծ հասակում դու, ինքը ասես, այդ ինչ ոնց պտի լինի, այդ ոնց կլինի, ասես, քան որ չհավատացիր, ինչ կլինես, խուլու համար կլինես, համար կլինես, համար կլնես, խուլ չեք ներեք, համար կլնես, մինչև որ այդ բանը կկատարվի, պատիժ է խոստացավ, ոտև անհավատու ես, մա չհավատացիր տիրոջ ասացիր, բայց եվ որ Մարիամին ինքը հանդիպեց այդ հրեշտակը, հիշեք, Մարիամը նույն հարցը տվեց, ասես, այդ ինչպես կարա լինի, եթե ես այր չեմ ճանաչել, եթե որ ասեցին, որ դու որդի կծնես, կույս տեղըդ, սուր փոգի, հրեշտակը նրան բան արեց, այսպես, Բացատրես Դավոս կլինի, Սուրբ Հոգին չեք, հո վրա գրնայ բարձալի զորությունը Հովանի կլինի դու և քեզանից ծնվածը Աստծո որդի կոչի, Սուրբ կոչվի։ Այսինքն տերզում ես Մարիամի հարցի մեջ չկար մեղադրանք, լավ սենց ասեմ, հա բան, անհավատության բան, տար, երբ որ անհավատություն կա, մեղադրանք էլ կա, լավ եմ ասեք, ոնց է կարա լինի, դες բան չի կարա լինի, այս անհավատությունը։ Բայց եթե որ հավատ կա, բայց ձևը չգիտես, դու հավատում ես դա կլինի, Մարիամը հավատում էր, որ դա կլինի, բայց ասում էր ոնց կլինի, ինձ կարա՞ք, ոնց որ բացատրեք, ստեղ արդեն մեղադրանք չկա, դրա համար ինքը չմեղադրվեց, նմանապես մարդը կարա գա ասի, ասենք Աստծո ծառայն, Աստծո մարդուն, կամ որևէ մեկին, որի հետ կապված ինքը շատ բարիքներ, օրհնություններ նա ձեռից տեսել, բայց խյա էլի սենց եղել, այս խոսքը խյա խոսվել, ոնց որ բացատրություն ուզի, հասկանա, որ այս մարդը այնքան տեղերա լավ բաներ արել, ոնց կարա ստեղել ես իմ ինչեր անի, միթե մի աղբյուրից պտի համ քաղցր ջուր բխի, ամել մեկ էլ ես իմ ինչ ձևի դառը ջուր, պտի այդ ակնածանք ունենա, տերը այդ ամեն ինչ արել, նորից եմ ասում, իրա խոսքը բացում է, իրա գործերը կատարում է, ոչ թե մենակ այսօրվա համար, այս պահի համար, այլ մեր հիշողության համար, որ մենք մեր հիշողության, մեր սրտի մեջ պահենք ու մեր ամբողջ կյանքում այդ հայտնությունները օգտագործենք։ Ես ինքս եղել եմ բանի, Միլազ աղբոր հետ մի ընտանիքում, որտեղ ամուսինը դիվար էր, մեր քույրիկը քույրիկ էր բանը իրա կինը, ինքս եղել եմ, այդ մարդու հետ խոսում էր եղբայրը, և այլը դևն էր անգամ նրա միջից խոսում, պարզերում էր, ինքն էլ ասում էր, դևն ձեզ ասում, մենք ասում, և ի վերջո աշխատանքից հետո, աղոթքից հետո այդ մարդը ազատա գրվեց, բոլորը գիտեն, գիժ է այս մարդը, հոգեկան խանգարում ունի ու նորմալ դարավ տարիներով, հետո մարդիկ կային, որոնք չարախոսեցին այս մարդու մոտ, սկսեցին իրանք իբրտե աշխատանք տանել, այս մարդը հպարտացա, երբ որ եղբայրը ասել էր, ախպեր, այս մարդկանց մի ընդունեք, այս մարդիկ մի դրանց հետ գործ չունեք, ասենք ճիշտ չեն շատ բաներ խոսում ներկայացնում, ինչ էր ասել այդ ազատագրված մարդը, եղբայր, մենակ դու ես Սուրբ Գիրք կարդում, մենք էլ ենք կարդում, ասեց եղբայրն ասել էր, լավ, քեզ լինի, էլ ես քեզ բան չեմ ասի, կտենաս, չանցա մի փոքր ժամանակ, այդ նույն մարդը դիվահարվեց, այդպես է, այս մարդը չհիշեց, թե ում այդ գործ ունի, մոռացավ այդ կարգը, գիտեք, երբ որ մի քիչ մի բան կարդում են, հասկանում են, այն որ իրանք պետք է սենց դողդղալով ամբողջ կյանքում գրեին, սենց ասած հանեն կարդային, հիշեին, ոնց որ ասած ամեն անգամ մոռացան դա, մոռանում են, կարծես թե արդեն մենք մեծ մարդ ենք, ինչ որ եղել է, դրանք այդքան էլ կարևոր չեն, մենք էլ ենք Սուրբ Գիրք կարդում, մենք էլ ենք հասկանում, հա տենց չի, ինչքան էլ կհասկանաս, չես հասկանա, տիրոջ արազները պետք է միտքդ պահես և ճիշտ վարվես, վերջացավ գնաց, Տերը օրհնի մեզ, որ մենք, այո, այդ հիշողությունից մեզ չզրկենք, չքցենք կամ թույլ չտանք, որ զրկեն ու դրա պատճառով մեղքերի ու ապերախտությունների մեջ չգնանք, ճիշտ վարվենք, հակառակ պետք եղավ անգամ բաներ կա գրենք մեզ համար կարդանք, հիշենք, Սուրբ Հոգին էլ հիշեցնում է, պարապ չի մնում, լավ ասեք, ուղղակի մարդիկ են մերժում Սուրբ Հոգու հիշողությունները, որ հիշեցնում է, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, Սուրբ Հոգին գա քո համար կյանքի կարևոր բաներ կհիշեցնի, Հիսուսի խոսքեր կհիշեցնի, Հիսուսի գործեր կհիշեցնի, բայց գործեր կան, որ մարդկանց միջոցով արեմ, մարդկանց էլ կհիշեցնի, որ այս մարդը քո համար այս գործը արեց, Հիսուսի գործը եղավ այս մարդու ձեռովը, ուղղակի մարդը պետք է չանարգի այդ հիշողությունը,
տեղքար մա կները քեսի ասեմ ու հիշեցնեմ մի օրինակ մուրտքեի ժամանակում գրված ասում է թակավորը բերեց քունը չեր տանում բերեց ասեց մի հատ հիշատակած գիրքը կարդացեք ինձ համար կարդացին տեսան մուրտքեն իրան մի հատ ապստամբությունից է փրկե ներքինները որոշել են սպանային թակավորին ինքը հայտնես թակավորին ասեց այս մարդուն որ ասես բարիքը արե մի բարիք տվել են դրա դիմաց ասին չէ բայց է խիճիշտ է այսինքն տեսեք հիշողության կորուստը բանը բերում է սխալ վարմունքի որ դու չես գնահատելու ճիշտ վերաբերմունք չես ցույց տալու ոչ աստծուն ոչ մարդկանց բայց երբ որ հիշողությունը վերականգնում է ճիշտ տեղն է գալիս արդեն քո գործերն էլ է ճիշտ լինում ճիշտ հիշողության մասն է խոսքը կարևոր աստծու հետ կապված համենայն դեպս թող աստված օրհնի շատ չեմ երկարացնում գուցե շատ էլ երկար խոսեցի բայց սա է որ Տերը մեզ օրհնի որ մոռացկոտություն կա որ շատ վնասակար է Մոռացկոտություն էլ կա, որ առաջանում է ուրիշների ազդեցությունից, զգուշ եղեք։ Մի մոռացեք, ինչ որ Տերը ձեր կյանքում արել է, հայտնել է, գործել է, տվել է։ Մի մոռացեք։ Դրանք քո ամբողջ կյանքի համար են։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք ամուր բռնենք Տիրոջ գանձերը, Տիրոջ տված կարևոր թեմաները, ինֆորմացիաները, մեր հիշողության, մեր սրտի մեջ պահենք և հիշենք, ինչպես Մարիամն էր անում։ Աղոթք անենք։